Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ եւ համացանցում լրատվական դիտողներ։ Եթերում է այսօրագիրը ես Պողո Վարդանովն եմ։ Ա, Բազմաթիվ թեմաներ կան այսօր շատ հետաքրքրող մեր լսողերին, հայաստանի քաղաքացիներին, ընդհանուր մեր հայրենակիցներին։ Նրանցից մեկը ռուս-թուրքական вороշակի սրացումներն է։ Ինչ տեղի ունեցավ Սիրիայում։ Իդլիբում կար բроշակի պայմանավորվածություն, որ Թուրքը այդ Հյուսիսարևմտյան Սիրիայի հատվածում, Իդլիբի հատվածում պատասխանատու լինի այն քիչ թե շատ պայմանավորվածությունները կատարող տարբեր terroristական, partisanական, abstambական խմբերի հետ։ Ու բանա, ա, այդ Իթլիբը ինչի համար էր թուրքը բանում։ Ահա նախ ինքը այնպես ոնցորթե տիրություն էր անում, ոնցորթե ղեկավարում ոնց էր, բայց միևնույն ժամանակ կամ ձևեր տալի, որի վիճակի չի իրեն զսպել բանի Հալեբի մերձակայքում вороշխմբավորումներին օգնության գնալու եւ այնտեղ ուժեղացնելու, այնտեղի հարվածները դեպի Հալեբ կամ էլ հենց ինքն էլ սրացուններ էր ապահովում, բայց առանց ցույց տալու, որ դա ինքնն է արը։ Իդլիբը Իրանի ինչի ներքև պետք ինքը այդ կողմից ոնց որ ձախ թևը քրդական այդ աֆրինի բանի հատվածը ձախ թևը միշտ կրակի տակ էր ապահում ու թուրքական այդ բլոկ պոստերը, այդ ա, իրենց պոստերը բոլոր ուղղված էին դեպի քրդական տարածք քրդա բնակ տարածք, ոչ քրդական, այլ ինքը սիրիական տարածքա, բայց քրդա բնակ տարածքների վրա է հիմնական շեշտերը եղել երևի 15 թե 16 հենակետ առունել, 10-ից ավելին նայող դեպի, ասենք էթ իրլիբի հատվածից դեպի արևելք, դեպի քրդա բնակ տարածքներ ու մի քանիսը դեպի Հալեբ։ Հիմա էթ սրացումները իրական թե կեղծ կապված են նրան այդ որ սիրիական բանակը ռուսական ավիացիայի օգնությամբ եւ շիաական թե հզբոլայի թե իրաքյան թե իրանյան խմբավորումների օգնությամբ առաջա շարժվում եւ Իդլիբում արդեն նեղում այդ բաների տերորիստերին հալեբի մերզակայքից իրենց կարողացավ լարի մի քանի խումբ ոչնչացնելով ու դուրս ਆ գալի այն հատվածը, որտեղ ռուս-թուրքական պայմանավորվածություններն են աշխատում։ Փաստորեն կամ պայմանավորվածությունները փոխվել են, կամ էլ Ռուսաստանը իր ապշպանյալ Սիրիական բանակին թույլա տվել եւ ապահովում է այդ բանակը, ասենք, գործողությունը թույլա տվել, որ Սիրիական բանակը դեպի ը՝ իդլիբ շարժվի, արդեն մի քանի տասնյակ բնակավայրեր են վերցվել։ Լավ, թվումա թե լուր թեմա է, որ մենք ահագին խորանալու տեղ ունենք։ Անտեղ մի yezdi յերիտասարդ հրամանատար կար ցավոկ զոհվով, ես նույնիսկ համացանցում បាន արեցի, այդ իմ մոտ տեղադրեցի նյութը, այդ յերիտասարդի մասին, որը շատ խիզախ ու ոնց որտեղ շատ խելացի հրամանատար էր մշտական հակաթուրքական այդ քրդաբնակ տարածքները պաշտպանող հակաթուրքական ուղբացում ունեցող Ջոկատի հրամանատարը, որը խոցվելա թուրքական արտիլերիայի հարվածից։ Լավ, մեր դաշնակիցը այդտեղ որոշ գործողություններ անում։ Մեր խմբավորումը փոքրիկ կա Սիրիայում որը այդ հատվածում ոնցորթե ներգրավված չի ինքը ավելի շատ հալեբի հատվածում աշխատում գիտեք բոլոր այդ սակրավորներ, բուժ աշխատողներ, ռազմական բժիշկներ ավելի շատ։ Կարող է ուրիշ, ասենք, իրենց անվտանգությունը ապահովող մարտիկներն է լինեն։ Այդ նկատի ունեմ սակրավորներին եւ բուժաշխատողներին, ոչ ցարայողներին բայց այդ իտլիբի հատվածն ակն գլխավոր այսօր պատերազմի թաթերաբեմի գլխավոր հատվածը այսօր իտլիբն է եւ իտլիբի մարտերը ռուսաստանը քիչ թե շատ աջակցում է իր աջակցնյալ ասադի ձորքերը բաշար ասադի ձորքերը իսկ ոնց կապահի ռուսաստանը իրեն այս հատվածում որտեղ հայաստանի اس փոքրիկ մի կտորում Հայաստանի Հանրապետություննա տեղավորվել իր անбаժան մաս Արցախի ինքնավար հանրապետությունով։ Մենք մեկը ինձ ասում են որ Ռուսաստանը ի զորու է ամենի ճանել էս հատվածում թե աջպանել թե որոշել աջպանել եւ կարող է աջպանել ի զորու է այտ ամենի ճանել նույնի Օսմանյան հարցակումից դիսպլինում են հակառակ հակառակ կարծիքներ, երբ որ ասում են, որ ռուսական բանակը ի վիճակի չի նման գործողություններ անելու։ Փորձենք պարզենք, այ ինքը ոնց որ itlibum մեզ հնարավորություն կտա, որ մենք առաջ գնանք անհրաժեշտության դեպքում ցանկացած ճակատում, որը կարող է ակտիվ ճակատ դառնա, ասենք Հայաստանի եւ Ադրբեջանի բախման, ասենք այդ սահմանագծում կամ հայ թուրքական սահմանագծում, որը բնականը անցնում է հայկական հողերի մեջով։ Ի վիճակի է նա այդ ամենի çapով։ 102-րդ բազան ի վիճակի է իր հրետանո հնարավորություններով ապահովել մեր առաջխաղացումը կամ թուրքական բանակի առաջխաղացման դեմ առնել մենք փորձենք հասկանանք ռուսաստանի կառավարությունը ինչքանով է այսինքն հետևողականորեն զարգացնում իր ռազմական պոտենցիալը։ Երևի շատ շատերը դուք հիշում եք տարբեր parades-ի ժամանակ ռուսական զրահտեխնիկայի ինքնաթիռների ներկայացումները, այդ پاکվա ինքնաթիռները, որը այտո Su-57 դարավ, տանկերը, բանը, արմատան այդ հետո բաննա զրահтехնիկա կար կորգանե ցանոնը որը պիտի փոխարիներ բոլոր BMP-ները, BMP 3, 4, այնտեղ այդ ամեն ինչին պիտի փոխարիներ ավելի ժամանակակից զրահтехника, մոտոհրաձկային ջոկերի համար։ Ուր են այդ զրահտեխնիկաները։ Ռուսական կառավարությունը մեծ յանքեր միգուց է տապումա որ այդ իրենց ասած իմպորտը զամիշենիա անի բայց մեծ քանակի զենքերի արտադրությունից հրաժարվելա որովհետեւ ասենք բաներ ունի սուզանավեր ունի որոնց հարթերները ուկրաինայում է արտադրում եւ այդ սուզանավերը բաներից արտադրությունից դուրս է հանվել ընդհանրապես չի արտադրվում իրենց ոնցորդը կարային հրթիռներ սարկային, որը Սուզանովից աշխատեր, բայց կամ չարեցին, կամ չցանկացան, կամ էլ կարծեցին, որ դա ավելի թանկ կնստի։ Արմատան ես հիշում եմ հայտարարել էին, որ 2300 կարծամ, թե 2000-ից 2300 Արմատա պիտի բանարվի, ներդրվի ռուսական բանակի զազմում, դա չեմ ասի թե հսկայական թիվա, որովհետեւ սովետական տանկային պարկը, որը Ռուսաստանի Դաշնության բանակը ժառանգել էր, տասնյակ, ասել շատ տասնյակներ տանկեր էր ժառանգել։ ու 2000 տանկը դա եսիմինչ մի մեծ թիվ չի։ Այդ 2000-ը հետո հայտարարեցին կամ մինչև 2300, որ 200 տանկ կարտադրվի։ Հիմա ոնց որթե արդեն անցել է երևի 10 տարի ու ու 10 չէ մի քիչ քիչ։ Կարծեմ 2 տանկ կա գործող, որոնք երևի թե ծուսանդեսների համար են։ Ծուսանդեսների համար կամ պառադների համար։ Ճիշտ է, այնտեղ այն պառադոն, որ անցել էին, մի քիչ շատ էին այդ արմատաները, բայց իրանք գործող զռագա տեխնիկա չէին, գործող տանկեր չէին, իրանք պառադի համար էին հատուկ սարքվել։ Նույն ձևով ասենք, այդ 5-րդ սերնդի ինքնաթիռները սու 57 պիտիլիներ, բայց հետո հայտարարեցին, որ սու 35-ն էլ կամ սու 30 SM-ն էլ նույն գործառույթը իմաստ ունի, այտենց խոսակցուններ գնացին, այն ասած օկալա կրեմլյովսկի ексպերտները բերնիցան ճնչեց որ դրա կարիքը չկա որտեղ SU-30SM-ը այդ 30MK-ի հիմնարար որ արածն րանցից ի դեպ հիմա մի քանիսը Հայաստանն ա ձեռք բերել դրանք մեկ է SU-35-ը 4+ կամ 4++ բանա սերդի ինքնաթիռները 5-րդ սերդի ինքնաթիռները այդ پاکֆան կամ SU 57-ին լրիվ փոխարինում են ու իմաստ չունի նոր տանկներ դնել նույն ձևով խոսակցություն գնաց բանի վերաբերյալ կազմանեցի պահով որ այս էտ էկնատիրների եդ թվին էլ կան դրա դառնալ էլի նույնա խոսակցуна գնաց որ արմատաները իրանք շատ ժամանակակից են եւ այլն B-90-ն էլ Պակիստանցի ու դեռ իր գործը ի վիճակի է անել ու ոնց որթե Սիրիայում ծույց տվեց, որ թե 90-ը շատ լավ աշխատում է։ Ցած մի փոքր իմ խոսքը ավելացնեմ, այնտեղ թե 72-ն էլ բաց չեր աշխատում, եւ թե 62-ը էլ բաց չեր աշխատում, եւ նույնիսկ կադրեմ տեսել, որ դե թե 54-ն է աշխատում, ճիշտ է, դա Իրաքի հատվածից է։ Հա ուելի՝ vault չի աշխատում, օվ մոդերնիզացված վիճակով, ասենք ինքը ինք բնականա շատ ավելի լավ կաշխատի։ ա, Արմատայից այտենց սաղուն ձևով, ասենք Ռուսաստանը հրաժարվում է իր արտադրությունից, ճանաչած ինքը ոնց որթե բավականին խոստումնալից տանկի տեսակեր լինելու եւ ինչ որտեղ հաուս արսապ մցնող ռուսկի արմատաներով մեծ խմբավորումը, եթե գրոհի է, դեպի արևմոտ կամ բանա դեպի հարավ կա ադրբեջանի հանրապետության վրա հարցակվելուց կամ վրաստանի հանրապետության վրա հարցակվելուց դա շատ տպավորիչ կարող լիներ բայց ասում են թ-90-ը ваты չի հա ваты չի իսկ գիտեք որ ռուսական բանակում թ-90-ը ընդհանուր ինքը տարբեր մոդիֆիկացիաներ ունի ընդհանուր թ-90-ը դա թ-72-ի գործարանային բաննա արդիականացրած տարբերակն է այդ արդիականացման տարբեր աստիճաններ կան եւ թե 90-ը որի կողքը մի քանի տարա 1 2 տար տարբեր կարծեմ 7 մոդիֆիկացիաներ կան տարբեր երկրների համար առած եւ ռուսաստանում այդ թե 90-ը տարբեր մոդիֆիկացիաներով մոտ 200-ա Պետք գիտասու՞մ եք իրենց Մերսկասպյան թուրքերին 100-ն են ցախը, թե 90։ Բավականին ասենք լավ արդիականացվածը։ Իսկ իրանք ընդհանրը 200-ն ունեն այն դեպքում, որ իրանք հսկայական, բանա, երկիրեն պաշտպանում՝ ի տարբերություն Մերսկասպյան թուրքերի ստեղծած պետության։ Նույնը կարելի ասել կորգանեցի մասին, այդ ժամանակակի զրահտեխնիկան, որը բանա հետևակի տեղաշարժվելու համար հսկայական քրակային հնարավորություններով շատ մանևրող ընտիր բանով անցանելիությունը ապահովող շատ լավնա, շատ-շատ, շատ, շատ, շատ ամեն ինչը շատ-շատ շատ արդիական ժամանակակից բայց չի արտադրվում ու խոսակցуна գնումա թե բետեր 82-ը Եվ BMP 4-ը շատ լավն են։ Այո, շատ լավն են ու կորգանեցին կարողազիջ էին, բայց ռուսական բանակը BMP 2-ով զինված։ Նույնիսկ BMP 3-ների եւ BMP 4-ների տիպը անհամեմատելի է BMP 2-ների հետ, որը որ ասենք Ռուսաստանի Դաշնության բանակում ներկայացած է, կամ էլ ասել 80%-ը BMP 2-ս են, մի հինգից 7% բմպ-1 մնացածը նոր բմպ-3, բմպ-4, աստորեն ինքը շատ հին ոչ մոդերնիզացված տեխնիկա էបាន անում։ Երբ որ ռուսական զրահատեխնիկայի եւ ռուսական զենքի տեսակների մասին խոսվում է եւ որոշակի առաջխաղացումներ եւ պրոռիվներ են ապահովվում Ես մի հաղորդում լսեցի ռուս ռազմական վերլուծաբանի մոտ շատ հետաքրքիր բաներ, ես դրա մասին չեմ իմանում։ Պարզվում է, իլ 20-ը, որը որ ռադիո, բանա հետազոտման ու ռադիո հետախուզության ռադիո, բանա հատուկ ինքնաթիռեր Սիրիայի երկնքում image alloys, հենց ոնց որ թե դաշնակցային հակաօթային համակարգներ իրանց խփել։ Պարզվում է, դա Իլ 18-ն է։ Գոնը ես հիշում եմ այդ ինքնաթիռը, որը յակ 40-ից մի քիչ մեծ էր, Իլ 18-ը, որը հսկայական քանակով իրենց շարժիչների ոչ արցունավետության պատճառով եւ 5 լինելու պատճառով 60-70-ների թվի թվականների սկզբի ինքնաթիռը, խաղաղացիական ինքնաթիռը, որը որ մի քիչ ռազմականացվածը եւ որոշակի հարմացման եւ ռազմականացման հաշվին օգտագործվումա ռեպ ինքնաթիռը որպես աստուն ինքնու նույնիսկ ռազմական ինքնաթիռ չի։ Ես չեմ փորձում մեր դաշնակցին ստորացնել։ Ես փորձում եմ ձեզ այն պատկերը տալ, որ ինչի վրա ենք մենք հենվում։ Մենք ինչի վրա ենք հենվում, ինչիով ենք փորձում աջպան ենք մեզ հաճախ ասենք հույս չդնելով մեր սեփական ուժերի վրա, չապավինելով դրան, չпараապելով, չмарզվելով։ Մենք հույս ենք դնում ռուսական զրահատեխնիկայի, ռուսական տանկիստի, ռուսական ինքնաթիռների, ռուսական օթաչուների, ռուսական սպառազինության եւ ռուսական ինժենիարիայի, ասենք, բայց Ռուսաստանի դաշնությունը դա շատ վաղուց 30 կամ 40 կամ 50-60 թվականների սովետական միությունն է չի։ Եվ այն ժամանակ, երբ հսկայական խանակ գործարաններ աշխատում էին պետական հզորացման ռազմական տեսակետից, պետական հզորացման վրա հիմա այտենց բան չկա։ Ես ինչքանով տեղեկացված եմ, Ռուսաստանում երկու գործարան ա մնացել, որը որ patchipnik-ը արտադրում։ Երկու, իսկ առաջ մոտ 20 խանից ն էին։ Փաստորեն 10% նա ապահովում այդ patchipnik-ների, իսկ գիտեք, որ մեխանիկական ցանկացած սարքի մեջ այդ չգիտեմ, հայրեն ոնց է Երևանի սլենգով patchipnik, այդ patchipnik-ների վրա է աշխատում with բաժնիկները, որոնք ժամանակին սովետական միությունը ինքը իրեն էր ապահովում, այլ ի վիճակի չի Ռուսաստանի Դաշնությունը ինքը իր այսօրվա փոքրացած, երবি տասանգ անգամ ավելի փոքր քարիքները բավարարի։ Ի վիճակի չի։ Բավո՞նց ենք մենք պատկերացնում ռուսական օկնությունը ե հաշահա խնդիր կամ շահա խնդիր օկնությունը ռազմական օկնությունը հայաստանի հանրապետության զենքը 670 թվականია արդիականացված կամ ոչ ու լավագույն դեպքում 80 թվականների ուրեմն մեր ոսմանյան Թուրքիայի հետ բախումների դեպքում ժամանակակից Չէ, հին, բայց արևմտյան ժամանակակից անալոգներից ոչ ոք ակաս հակաօթային, ասենք, սպառազինությունն ռուսական ռազմաբազայի եւ մեր հակաօթային հակահարթային համակարգ իրար հետ համատեղ իհարկե կկանգնասնեն ցանկացած, ասենք, թուրքական ինքնաթիռ 1 2 3 մեծ ալիքը դե փորձ չի եղը, չգիտենք։ Իսրայելում օրինակ մեծ ալիքը հարթիրակոցman այդ իրանց երկաթե բան սաղավարտը այդ տենց համակարգեր շիլեզնե կուպլ հա երկաթե տանիք ահ ավելի շուտ ոնցորթե լավ չաշխատեց այ ոնց է մեր հակաօթային հակահարթիրային ծառայությունը համատեղ ռուսական ռազմաբազայի հակաօթային հակահարթիրային ծառայության հետ համատեղ կողնացնելու mass-այական հարցակումը Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի զինված ուժերի վրա։ Մարտիկ կան ասում են, որ դա երբեք չի լինի, հնարավոր է երբեք չլինի, բայց պատրաստ լինել պետք է։ Մանավանդ այդ մարդ հակեր գենոցիդալնի, ցեղասպանություն, կատարած եւ ցեղասպանությունից միջև օրս օկուտ քաղաց եւ օկտվող իրենց թալանածից Թուրքիայից գոնը պիտի զգուշանաս եւ պատրաստ լինես վայրենի, եթե չէ գոնը ՆԱՏՕ-ի շրջակայք, բանա, շրջանակներում Ռուսաստանի վրա ռազմական գործողությունների սկիզբը, որ կլինի Հայաստանի վրա հարձակում, հարձակման տեսքով այդ Օսմանյան բանակի բնականա պատրաստվել պետքա։ Իսկ պատրաստվել եւ Ռուսաստանի վրա հույս դնել դա իմോട് զարմանք առաջացնում որտեղ ռուսաստանը դա ստալինյան սովետական միությունը չի ոչ երկրորդ համաշխարհայինից առաջ ոչ հետո ռուսաստանի դաշնությունը շատ վաղուց իր ռազմական պոտենցիալը ասենք նվազեցրել է սենք, փողի հետևից իրենց 엘իտայի փողի հետևից քծվելու պատճառով շատ վաղուց իրենց մեջ մտած վայրի կապիտալիզմական դելա պետական ը պաշտպանվելու համակարգը իಷ್ಟեշտ շատ պահպանելով բանակը, որը գիտեք Չեչնիայում խայտարակ, ասենք եթե պարտություններ չէ, խայտարակ գորուսներ ունեցավ, պատերազմելով, ված, պարազինված եւ ուղակի մի քիչ ավելի մոտիվացված բանակի դը այդ մենք իրանց վրա են քենվում, չհենվելով մեր վրա, մեր բնակչության ռազմականացման process-ը տեղի չունենում։ Մենք եթե չենք հր아ժարվել պատրաստված ռեզերվ ունենալու ծրագրից, որը պետական ազգ բանակ ծրագիր էր կոչվում, գոնե ասենք, այտենց տեմպով չենք, չենք խորանում պատրաստված ռեզերվի մեջ, որովհետև նա ծախսատարա թվում է այսօրվա իշխանություններին և 16 թիվը իրենց համար դաս չի, որովհետև այսօր շատ շատ էր ինքնախապեյցան վنزբաղում, որ ասում են՝ դա հնարավոր էր Սերժի վախտ, որովհետև ու այնտեղ բար տարբեր բաներ։ Հա, բայց դա Նիկոլ Փաշինյանի ժամանակ հնարավոր չի։ Հավատացեք, մեր մեջի եղածը երկրորդական ու երրորդական է մեր մեջի քաղաքական ը բառ իրավիճակները երկրորդական կամ երրորդական է թուրքական ագրեսիայի համար ու որբիսի մենք ի վիճակի չենենք դե օկուպացնենք հայաստանի տարբեր մասերը մերսկասպիան թուրքերի ձեռի տակ կամ ոսմանների ձեռի տակ իրենք միշտ կփորձեն մեզ որպես երկիր ոչնչացնեն կարող է ցեղասպանելու ասեն ակտեր չանեն կարող է բայց համոզված ապեկ որ մեր ազգի զգալի հատվածը կկործանվի եթե մենք քաղաքի չգանք, չսկսենք պատրաստվել, եթե մենք քաղաքացիական պաշտպանությունը չսկսենք բարձր մակարդակի վրա անել, եթե մենք շարունակենք հույսներս դնել դաշնակիցների վրա կամ մեկ դաշնակցի վրա, եթե մենք մեր յերիտասարդության մեջ չմծնենք այն գաղափարը, որ այս երկիրը մերն է, այս երկիրը ուրիշինը չի եւ մենակ մեր շահերից ա բխում, այս երկիրը չփոքրացնել, մենակ մեր շահերից, մեր ազգի, ժողովրդի շահերից ա բխում լինել անպարտելի։ Մնացածի համար, տարբեր ռասկլադների դեպքում, տարբեր սենց ինչ որ դասավորվածությունների ը ռեգիոնալ ինչ որ խաղերի բաների հաշվին մենք կարող խաղ, քաղաք քաղաքարտ դառնանք ոնց որ եղել ենք 19-20 թվականներին բոլշևիկյան եւ թուրքական հակաարևմտյան դաշինքը ձևավորելու ժամանակ մենք պիտի լինենք մեր դաշնակցի վրա ոչ թե հենված ալմենք պիտի լինենք կայուն միևնույն ժամանակ հարցակողական գործողություններին պատրաստ բանակի տեր մենք պիտի հասարակությունը այն աստիճան մարտունակ լինի որ աստված չանի ջախջախիչ ճաղ ինչ որ հարվածներ բանակին հասցնելու դեպքում մեկ երկու կամ 5 օրվա մեջ ռեզերվը պատրաստվածությունը այնքան բարձր լինի, որ մեկից 5 օրվա ընթացքում բանակի լրիվ անзнаկազմաի վիճակի լինենք <th>արմասնել եւ այդ <th>արմասնելու մարտկանցով այդ խալխլված զորամասերը համալրելու 100% դոքոսով, ունակություն ունենանք գոնը մի քանի անգամ իտ ամեն ինչը կբերի, որ ոչ մեր վրա հարցակվելու ցանկություն կունենան, որովհետև շատ ավելի թանկ կլինի ինձ վրա հարցակվելը, քան այն խնդիրները, որ իրանք կլուծեն եւ ինչ դիվիդենտներ դրանից կունենան։ Եվ վերջապես մենք ու մեր սարերը կարանք դառնանք հաղթահարելի բարծություն ու բարդ, ասենք հաղթահարելի, կարելի ասել անհաղթահարելի խոչընդոտ ցանկացած զինված ուժի համար Չգիտեմ, իշխանով օպտիմիստական հաղորդում ստացվեց, բայց ես օպտիմիստ եմ, ես, օկդ ես, օկդ ես, օկդ ես, և ես և հավատում եմ մեր ժողովրդի իմաստությանը, ես հավատում եմ, որ մեր հասարակությունը կստիպի քաղաքական, ռազմական, ռազմակաղաքական էլիտաներին, որ իրանք ճիշտ լուծումներ գտնեն մեր ռազմական պոտենցիալը բարձրացնելու եւ մեր մարտունակությունը բարձրացնելու։ Բարոմոնակ